Օգոստոսի 15-ին ոստիկանության վաղարշապատի բաժին դիմաց քաղաքացին հայտնում էր, որ ժամը 15-ից 16 նկատ ժամանակահատվածում մեքենայից գողացել են իր պայուսակը։ Հարսանիքի էին մասնակցել, մեքենան կայանել էին եկեղեցու հարակից կայանատեղիում, հավանաբար դռներն էլ բաց էին թողել։ Փաստի արդիվ նյութեր նախապատրաստվեցին, ձեռնարկվեցին միջոցառումներ կատարվածը բացահայտելու համար։ 4 օր անց օգոստոսի 19-ին կրկին նմանատիպ գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Անհայտանձը Սուրբ Գայանե եկեղեցու բակում կայանված մեքենայից կնոջ պայուսակ էր գողացել։ Այս մասին տեղեկացան ոստիկանության վաղաշապատի պարեկապահակայինները։ Ծառայություն ենք կատարում Սուրբ Գայանե եկեղեցու տարածքում, տեղեկություն ստացվեց, որ ինչ-որ մի քաղաքացի պարբերաբար գողություն է կատարում կայանված մեքենաներից։ Անմիջապես արձագանքեցին ու օպերատիվորեն պարզեցին քաղաքացու ինքնությունը։ Երևանի բնակիչ 1977 թվականին ծնված Արթուր Սարոյանն էր։ Բացատրական աշխատանքների արդյունքում Սարոյանը ինքնակամ ներկայացավ ոստիկանություն և խոստովանեց կատարածը։ Նա հայտնեց նաև, որ օգոստոսի 15-ին կատարված գողությունն էլ իր ձեռքի գործն է։ Արթուր Սարոյանը ստորագրության բաց է թողնվել, քննությունը շարունակվում է։